Դերասանուհի երգչուհի Արփի Գաբրիելյանը խորհրդավոր գրառումների սիրահար է, այս անգամ նա Instagram-ի story հատվածում լուսանկարեր հրապարակել, որինքից գրել է. «Դուռը բացվում է, երբ այն քոնն է լինում»։ Վերջերս էլ նա լուսանկարեր հրապարակել և գրել էր. «Ես գիտեմ ավելին, քան դու կարծում ես»։ Մեկ այլ լուսանկարի մեկնաբանությունների դաշտում էլ գրել էր. «Ամեն ինչ աչքերի մեջ է»։ Նշենք, որ վերջին շրջանում խոսակցություններ են պտտվում, որ Արփին հղի է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։